Բարև ձեզ իմ շատ սիրելի հետևորդներ ջան։ Սիրելիներս արդեն ամռան վերջին օրերն ենք վայելում։ Ճիշտ է, մի փոքր նեղվեցինք շոքերից, բայց դժվարանում ենք արդեն հրաժեշտ տալ ամռանը։ Ամառը բոլորս էլ սիրում ենք։ Արդեն ծանրաբեռնված օրեր են մոտենում, երեխաների դպրոցների ժամանակն է, ծախսեր են, ոչինչ համբերությամբ զինվեք, սիրելիներս, ծախսերը շատ են, բոլորս էլ հասկանում ենք։ Լավատես եղեք, ամեն ինչ լավ կլինի։ Ես նույնպես ժամանակին ունեցել եմ այդ ծանրաբեռնվածությունը, 3 երեխա եմ ճանապարհել դպրոց, լրիվ հասկանում եմ ձեզ։ Հիմա արդեն ինձ մոտ հանգիստ վիճակ է, բայց դե արդեն թորնիկներս են գնում։ Մեծ թորնիկս 12 տարեկան է, փոքրիկը այս տարի հաճախելու է նախակրթարան։ Շատ ոգևորված է, շատ, բայց դե վախենում ենք մի օր թողնի ու դասից փախնի գատ։ Մի քիչ շատ աշխուժ է։ Այսօր շատ հետաքրքիր բաղադրատոմս եմ ձեզ համար պատրաստ է, մնացեք ինձ հետ, մի քիչ ցրվեք, միասին պատրաստենք այս հետաքրքիր բաղադրատոմսը։ Սիրելիներս, այսօր պատրաստելու ենք կաղամբով թխված խոզի փափկամիս։ Շատ համեղ է լինելու, մատերները թեթը ուտելու եք ժողովուրդ ջան։ Կպատրաստեք եւ ինձ մեկնաբանություններում անպայման տեղյակ կպահեք։ Անցանք գործի։ Ինձ մոտ եւ փափկամիսն է, եւ կողային մասն է, խառն եմ ընտրել ես։ Եվ ոսկորոտ մասը եւ փափուկ մասը։ Միսը կտրատում ենք 3-ից 4 սանտիմետր հաստությամբ, միջին կտորներով, այսպես։ Իմիջայլոց ամեր Դիլիջանի խոզի միսն է, ինչպես գիտեք, Դիլիջանի եւ Իջևանի խոզի մսերը տարբերվում են իրենց համային հատկություններով, շատ համեղ է։ Ժողովուրդ ջան, ես համոզված եմ, որ սա մեծամասնության համար նորություն է, շատ քիչ ծախս է պահանջում, բայց համը անմահական է։ Ով պատրաստի, իմ խոսքերը հաստատ կհաստատի։ Այսպես, ես ոսկորոտ մասը քիչ եմ վերցրել, հիմնականում ինձ մոտ փափուկ մասն է։ Նախորդ ես մսից առանձնացրել եմ սալը, որովհետև սա մեզ ընթացքում պետք է գալու։ Հարգելիներս, եկավ մսի մարինացման ժամանակը։ Ես ընտրել եմ կարմիր պղպեղ, սև պղպեղ եւ զիրա, որը որ մեր տան անդամները շատ են սիրում։ Ինչը որ մսի հետ է կապված, մենք անպայման զիրան օգտագործում ենք։ Այսպես, հիմա համեմելու ենք։ Կարմիր պղպեղով, զիրայով եւ սև պղպեղով։ Համեմունքները կարող եք դուք ընտրել ըստ ձեր ճաշակի։ Սա իմ ընտրած համեմունքներն են։ Եվ խառնում ենք։ Սա թողնում ենք մի կողմ եւ անցնում ենք կաղամբին։ Կաղամբը մի փոքր հաստ կտորներով կտրտում ենք։ Կաղամբը կտրում ենք հաստ շերտով։ Այնպես անելու ենք, որ կաղամբը այսպես ամբողջական մնա։
Սիրելիներս արդեն 6000 մարդ միացել է իմ ալիքին։ Իսկ ովքեր որ չեն միացել, հուսով եմ այս տեսանյութից հետո կմիանան։ Շնորհակալ եմ ձեզ բոլորիդ, որ գնահատում եք իմ աշխատանքը եւ ինձ հետ եք։ Այսքան կարճ ժամանակում 1 ամիս է ինչ ալիքը գործում է եւ սա բավականին մեծ ցուցանիշ է մեզ համար։ Ես վերցրել էի միջին չափից մի քիչ փոքր կաղամ, կաղամը կտրատելուց հետո կտրատում ենք սոխը։ Երկու սոխ ենք կտրատում, այսպես, բանջարեղենի այս անուշ համու հոտը խառնվելու է մեր ուտեստին և դառնալու է արտակարգ համ։ Մեզ անհրաժեշտ է նաև 2 գազար, այսպես բարակ տրտենք, որպեսզի հեշտ լինի։ Ալո։ Ասում են, որ սարքն է գլուտները, սաղի դուրն եկավ, որցեցի։ Հա, անուշ լինի բոլորիդ։ Դե հիմա նորից պատրաստում եմ, սա էլ կտեսնեք, սա ավելի համեղ է, կպատրաստեք ու բոլորիդ դուրը կգա սա։ Դե ուղղակի գա որ պատրաստենք, առանց ուղղակի։ Հանի լավ, դե որցեց նայ, ուղղակի Եղավ, հաջողություն։ հաջող։ Եղբայրս էր Գերմանիայից զանգահար է, շատ հավանել են, ասում է, այստեղ քո պատրաստած ուտեստները, պատրաստել են և հիացած են, արդեն մեր հայկական խոհանոցը միջազգային տարածում է ունենալու ժողովուրդ ջան։ Միջայլոց օրվա ընթացքում այնքան դրական կարծիքներ եմ ստանում, դա ինձ ոնց որ պարտավորեցնում է և շնորհակալ եմ բոլորին։ Նաև ձեր գեղեցիկ մեկնաբանությունները, շատ շնորհակալ եմ բոլորիցդ։ Հիմա սխտորը։ Սիրելիներս, որոշել եմ հաջորդ տեսանյութի ժամանակ, հենց եթերում, կկարդամ և կպատասխանեմ այս տեսանյութի տակ գրված ամենաօրիգինալ և տարբերվող մեկնաբանությունները։ Այս տարբերակով էլ ես իմ շնորհակալությունը կհայտնեմ ձեզ, որ ժամանակ եք տրամադրում, ձեր կարծիքներն եք հայտնում։ Հիմա եկել է ժամանակը, որ տապակենք մեր խոզի միսը 3-ից 5 րոպե, այնքան մինչև ոսկեգույն դառնա։ Մի փոքր ձեթ ենք ավելացնում, որպեսզի միսը տապակենք։ Սպասում ենք 3-ից 5 րոպե։ Շատ մանր կտրատում ենք սխտորը, մեզ հարկավոր է 3-ից 4 ատամիկ սխտոր։ Սխտորը ես շատ մանր եմ սիրում կտրատել, որպեսզի ուտելու ընթացքում մի քիչ հաճելի չի, որ մեծ կտորի ես հանդիպում։ Այսպես։ Ժողովուրդ ջան, եթե ուզում ենք կաղամբի շերտերը ամուր մնա, դնում ենք ամանի մեջ և մի փոքր այսպես աղանում վրա, թողնում ենք 5-ից 10 րոպե։ Միսը խառնում ենք։ Մոտ 3 րոպե միսը կրակի վրա է, խառնում ենք 2 րոպե թողնենք, շատ չենք թողնում, որպեսզի միսը հյութալի լինի, այսպես։ Մեր 5 րոպեն լրացավ, արդեն գազօջախ անջատելու ժամանակն է,
շատ հյութալի, համեղ, շատ չենք թողնում չորանա, որպեսզի համը եւ հյութալիությունը պահպանվի։ 5 րոպե արդեն մեր տաղամբը համենված է աղով, արդեն ջուրը դուրս է գցում, 5 րոպե սպասենք եւ անցնենք հաջորդ քայլին։ Չմոռանանք մեր կանաչին, մեզ մոտ համենն է։ Կարող եք մաղադանոց վերցնել կամ սամիտ, ըստ ճաշակի, որ կանաչին, որ ավելի շատ եք նախընտրում։ Այսպես այլ ավարտեցինք։ Հիմա արդեն եկավ ամենագլխավոր եւ ամենահաճելի պահը։ Այս ամբողջը սիրուն շերտերով պետք է դասավորենք կաթսայի մեջ։ Նախ կաթսան պատում ենք ձեթով։ Այսպես։ Առաջի շերտը դնում ենք կաղամբը, երկրորդ շերտը դնում ենք միսը, երրորդ շերտը դնում ենք սալը, սալը շատ համեղ հյութալիություն է փոխանցում ուտեստին։ Ավելացնում ենք սոխը, գազարը, հիմա նույն դասավորվածությամբ ավելացնում ենք երկրորդ շերտը։ Տոմատի մածուկը բացում ենք կես բաժակ ջրով, այսպես, մածուկին ավելացնում ենք կտրատած սխտորը, խառնում ենք, եւ ավելացնում ենք մեր ընդհանուր զանգվածը։ Ավելի հյութեղ, ավելի համեղ, աննկարագրելի համ է ժողովուրդ ջան։ Տեսքից էլ երևում է, որ ինքը շատ համեղ կերակուր է։ Պատրաստեք եւ կհամոզվեք։ Ջեռոցը մենք նախապես տաքացրել ենք 180 աստիճանի տակ։ Սիրելիներս, ջեռոցում պետք է մնա 40 րոպե։ Առաջին 20 րոպեն պետք է թողնենք 180 աստիճանի տակ, երկրորդ 20 րոպեն արդեն աստիճանը մի փոքր բարձրացնենք 200 աստիճանի տակ։ Հիմա ծածկում ենք մասսան։ Սիրելիներս, ֆորգան պետք է մնա առաջին 20 րոպեն, իսկ երբ արդեն ջերմաստիճանը բարձրացրենք 200 աստիճանի տակ, արդեն ֆորգան պետք է հանենք։ Տեղափոխենք ջեռոց, 40 րոպեից արդեն պատրաստ կլինի։ Ժողովուրդ ջան, տեսեք ինչ հիանալի տեսք ունի։ Համի բույրի մասին էլ չեմ ասում։ Հիմա դնում ենք այստեղ։ Սիրելիներս, մեր ուտեստը արդեն պատրաստ է, մնում է կանաչիով ձևավորենք
եւ տակ-տակ մատուցեք։ Ահա եւ վերջ սիրելիներս, ավարտեցինք մեր ուտեստի պատրաստումը։ Խնդրում եմ գնահատեք իմ աշխատանքը, լայքեք տեսանյութը, բաժանորդագրվեք, գրեք ձեր գեղեցիկ մեկնաբանությունները, ես սիրով կսպասեմ եւ կպատասխանեմ։ Ձեզ հետ Նունեն էր, կհանդիպենք հաջորդ համեղ բաղադրատոմսի ժամանակ։